Մեր բուժառուներին շատ է հետաքրքրում, թե ինչպես պատրաստվել տեսողության լազերային կոռեկցիային։ Առաջինը, եթե կրում եք փափուկ կոնտակտային լինզաներ, ապա անհրաժեշտ է վիրահատությունից 5-7 օր առաջ դադարեցնել այն կրել, իսկ եթե կրում եք կոշտ կոնտակտային լինզաներ, ապա անհրաժեշտ է դադարեցնել այն կրել վիրահատությունից 2 շաբաթ առաջ։ Երկրորդը, վիրահատության օրը խորհուրդ չի տրվում օգտագործել կոսմետիկ նյութեր և օծանելիք։ Ցանկալի է, որպեսզի վիրահատության օրը ձեզ հետ լինի որևիցե ուղեկցող անձ, ունենաք արևապաշտպան ակնոցներ և հիշեք, որ դուք մոտ 2-3 օր մեքենա վարել չեք կարող։ Աշխատեք վիրահատության նախօրեին լավ հանգստանալ, լավ քնել, չօգտագործել ալկոհոլային խմիչք։ Եթե հետևեք այս պարզ կանոններին, ապա տեսողության լազերային կոռեկցիան կընթանա հարթ և կունենա կանխատեսելի արդյունքներ։ Հարցերի դեպքում կարող եք գրել անձնական նամակ կամ գրանցվել խորհրդատվության՝ զանգահարելով նշված հեռախոսահամարին։ Իսկ տեսողության լազերային կոռեկցիայի վերաբերյալ ավելի մանրամասն ինֆորմացիա ստանալու համար հավանեք այս նյութը և բաժանորդագրվեք էջին։